Օրվա գլխավոր իրադարձություններն ամփոփում է այսօր լրատվականը, տաղավարում Լիլիթ Մուրադյանն է, բարև ձեզ, լրահոսին հետևեք նախ մեկ տողով։ Գյումրու ֆանտաստիկ շենքերը հիացնում են վարչապետին, Կարեն Կարապետյանի այցը Շիրակի մարզ։ Հայաստան-Ռուսաստան միացյալ զորախմբի մասին համաձայնագրի վավերացում, նոր նշանակումներ, կառավարության հերթական նիստը։ Մեկ մահացած, 6 տուժած, ավտովթար Շիրակի մարզում։ Դանակահարություն Գյումրիում, ռելաքս գիշերային ակումբի մոտից կտրած ծակած վնասվածքներ ստացած քաղաքացի է տեղափոխվել Գյումրի բժշկական կենտրոն։ Ռեսուրսների ճիշտ բաշխում ու արդյունավետ կառավարում, Շիրակի զարգացման ռազմավարական փաստաթղթի առանցքային կետերը։ Խոշոր համայնքներ, բյուջեի ճիշտ տեղաբաշխում, տեղական ինքնակառավարման խնդիրները Հայաստանում։ Գյումրու ազատ ոճի իմշամարտի մարզադպրոցում առօրյա մարզումներ են անցկացվում, մարզիկները կօգտվեն վերանորոգված լոգարանից։ Աշխատանքային այցով Գյումրիում էր վարչապետ Կարեն Կարապետյանը, կառավարության ղեկավարն այցելել է Լենտեքս կարի արտադրամաս, Գյումրու պետական բժշկական քոլեջում, մի շարք այլ կառույցներ, եղել Կումայրի արգելոց թանգարանի տարածքում գտնվող Ռուսթավելի փողոցում, ծանոթացել կատարվող շինարարական աշխատանքներին։ Հիշեցնեմ, որ Կումայրի վերածնունդ ներդրումային հիմնադրամ է ստեղծվել, որի նպատակն է վերականգնել Ռուսթավելի և Շիրազ փողոցների պատմական տեսքը։ Սա վարչապետ Կարապետյանի ծրագիրն է, որով դրվելու է Գյումրին զբոսաշրջային կենտրոն դարձնելու սկիզբը։ Գործադիրի ղեկավարը նշել է, հաջորդ այցը Գյումրի օգոստոսին է լինելու։ Գյումրու շենքերը ֆանտաստիկ գեղեցկություն ունեն, արդեն սովորական դարձած արտահայտությունը վարչապետ Կարապետյանն այս անգամ էլ հնչեցրեց։ Գործադիրի ղեկավարը ծանոթացավ Ռուսթավելի փողոցում իրականացվող շինարարության ընթացքին։ Հիմա սեպտեմբերին այսինքն դու հանձնում ես։ Ֆանարիկներով, սկամեյկեքով, լույսերով։ Այս մի փողոց է։ Մի փողոց։ Այս մի փողոց է, մյուսը։ Շիրազը եւ թույլ տվեցին քանդման աշխատանքները սկսենք։ Ես խորհուրդ կտամ բացված քանդել։ Չէ։ Հոկտեմբերին, նոյեմբերին քանդել ձմեռվա ամիսներին այնտեղ քաոս ստեղծել հարմար չի։ Կարելի է թողնել եղանակը մարտի 15-25 կարգավորում։ Ուշացնենք այքան։ Հա, ուշացնենք։ Դե ուրեմն շատ ուշացնենք, շատ մոբիլիզով լինի պետք է անենք։ Չենք փոշմարել, չէ։ Ռուսթավելին Կումայրի պատմամշակութային արգելոց թանգարանի մասն է կազմում։ Այս պահին կոմունիկացիոն համակարգն է ամբողջությամբ նորացվում։ Ռուսթավելիից հետո հերթը Շիրազինն է։ Կումայրի վերածնունդ հիմնադրամի նպատակն է Գյումրին զբոսաշրջության կենտրոն դարձնել։ Հանրապետության երկրորդ քաղաք այցելող տուրիստների թիվը 10,000-ից 100,000-ի հասցնել։ Օգոստոսին գալու ենք Շիրակի մարզ այցելությամբ շատ ավելի ֆունդամենտալ, բոլոր հիմնախնդիրները լուծելու համար։ Եվ կարծում եմ, այն ծրագրերը, որ իրագործելու ենք ստեղ, ճիշտ են ու հեռանկարային։ Պարոն վարչապետ, պիտի խնդրեմ Ռուսթավելի փողոցի շինարարության մասին մի քանի բանով նշել, հիմա ինչ փուլում է։ Սեպտեմբերին ավարտում են։ Մենք կարծում եմ շատ օրինակելի նոր մշակույթով, ենթակառուցվածքներով փողոց ենք ստեղծում։ Եվ ջուրը, եւ գազը, եւ էլեկտրոէներգիան, եւ կապը Եվ նաև իհարկե փողոցային շինարարության մշակույթը։ Կտեսնեք լավ բան է լինելու։ Գոհացնող էր արված աշխատանքը։ Համենայն դեպս իրենք ասում են, որ սեպտեմբերին ավարտում են եւ արդեն կանցնենք Շիրազ փողոցը։ Հաջորդը Շիրազն է։ Վարչապետն այսպես ասած իր տարածքում են նախկին ջրահարց ռեստորանում շինարարություն է ընթանում։ Այստեղ հյուրատուն է լինելու։ Կարապետյանների ընտանիքն է շենքն ամիսներ առաջ էր գնել։ Մի քանի քայլ այն կողմ Գյումրու պետական բժշկական քոլեջն է։ Պարզվում է, ուսումնական հաստատությունն այլ շենք է տեղափոխվելու։ Բժշկական քոլեջը մտադիր ենք տեղափոխել ավելի լավ, ավելի հարմարավետ շինություն եւ բժշկական քոլեջը օգտագործենք այս փողոցների զարգացման համար։ Եվ ընդհանրապես տենց մենք նայում ենք այլ պետական գույքեր, արտակարգ իրավիճակների նախարարության տարածքն ենք նայել, այցելել ենք Բալսարավոլտ էլեկտրոցանցերի տարածք, որտեղ քաղաքապետի խոսքերով շատ ավելի հարմարավետ եւ պրակտիկորեն բոլոր այդ խնդիրները լուծում ենք տալի քաղաքի համար։ Նույնպես առանձին ծրագիր մեր մշակույթի նախարարությունը պատրաստում է մշակույթի կենտրոնի ճիշտ անվանումը չեմ հիշում, երևի պատկերացնում եք ինչի մասին է խոսքը։
Երևի։ Վարչապետ Կարապետյանը Made in Գյումրի պիտակով կոշիկ կկրի Գյումրու Տավրոս ֆաբրիկայի արտադրանքը հավանեց։ Եղավ օրեր առաջ բացված Բաբինի խանութ սրահում, որտեղ կոշիկի 150 տեսակ է ներկայացված։ Դուրս հանում եք քիչ քանակությամբ։ Որտեղ։ Ռուսաստան ենք արտահանում։ Մեծ պատվերներ ունենք, ուղղակի ֆինանսավորություններով պատճառով չկարողացանք էլի անել։ Պատվեր ունես։ Պատվեր ունեմ, հա։ Կոնտրակտ ունես։ Ունեի անցավ արդեն, անցած տարի ցուցահանդես։ Փորձեմ։ Դե սեպտեմբերին նորից ցուցահանդես ենք գնալ։ Իա սեպտեմբերին չէ, չփորձես, մի անգամից պետք է անես։ Գիտենամ ֆինանսավորում կլինի մի անգամից կանեմ։ Դու ծրագիրը պետք կոնտրակտը պետք, որ ֆինանսավորում տաս։ Արդյոք որոշ նախարարություններ Գյումրի տեղափոխելու հարցը շարունակում է օրակարգային լինել։ Վարչապետը պատասխանեց վերջին հարցին ու հեռացավ։ Հենց պատրաստ լինենք, հաշվարկած լինենք, լուծումը ռացիոնալ լինի, խոսվում է, մտածվում է, մենք կհայտարարենք։ Նազիր Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Մինչ Գյումրի այցելելը կառավարության նիստում վարչապետ Կարեն Կարապետյանը լիցենզիաների եւ այլ փաստաթղթերի տրամադրման գործընթացի վերաբերյալ հանձնարարական է տվել։ Նա ընդգծել է, որ որոշ գերատեսչություններում բացակայում է պետական ծառայությունների մատուցման միասնական մեխանիզմը կամ մեկ պատուհանի հնարավորությունը։ Իսկ Մաքուր Հայաստան ծրագրի միջոցառումներն արդեն սկսված են։ Համակարգող մարմինը տարածքային կառավարման եւ զարգացման նախարարությունն է։ Նա դրական քայլեր արդեն արձանագրում է։ Կառավարության նիստի մանրամասները ներկայացնում են մեր երևանյան գործընկերները։ Պետական մարմինները նախկին 127 լիցենզիաների փոխարեն հիմա արդեն 85-ն են տրամադրում։ Նախկին 67 պետական ծառայություն էլ ներկայում մասնավորն է իրականացնում, բայց վարչարարությունը դեռ չի պակասել։ Փաստաթղթերի տրամադրումը անհարկի ձգձգվում է։ Ավելին, որոշ գերատեսչություններում բացակայում են պետական ծառայությունների մատուցման միասնական մեխանիզմներ կամ մեկ պատուհանի հնարավորություն։ Վարչապետը կարծում է պետք է վերանայել հավաստագրերի, լիցենզիաների, թույլտվությունների, բոլոր տեսակի փաստաթղթերի տրամադրման ժամանակացույցը, որքան ժամանակ է հնարավոր խնայել։ Պետական մարմինները պետք է հստակեցնեն ու աշխատակազմ ներկայացնեն։ Մեկ ամիս հետո նման դեպքեր պետք է բացառվեն։ Մենք հիմա չենք հայտարարում, որ գերատեսչություններ են, յուրաքանչյուրը երևի գիտի, որտեղ որոշ գերատեսչություններում անթույլատրելի իրավիճակ է։ Անթույլատրելի է, որ բնական ռեսուրսներն առանց թույլտվության կամ սահմանված չափից շատ են օգտագործվում, իսկ նրանց նկատմամբ մեղմ պատիժ է կիրառվում։ Կարեն Կարապետյանի հաջորդ հանձնարարականն է նոր օրենքով կարգավորել, որ կատարված խախտումին համաչափ պատիժ կիրառվի։ Մեկ այլ օրենքով պատիժ կկիրառվի նաև ծխախոտի, սննդի մնացորդը, տոպրակը կամ այլ իր դրսում գցողների կամ մեքենայի պատուհանից դուրս նետողների նկատմամբ։ Նվազագույն տուգանքի չափը 16000 դրամ է։ Խոշոր ձեռնարկությունների համար այն հասնում է մինչև 200-300 հազար դրամի չափով։ Սա դեռ ամենացածր տուգանքի չափն է համեմատած այլ երկրների հետ։ Վճարումից խուսափել հնարավոր չէ, եթե աղբը գետին գցողը այդ պահին չի կարող վճարել, հետո կվճարի։ Միշտ կարող է մարդը չունենալ գումար, հետո կվճարի, ինչպես այսօր վճարում ես մեքենայի խախտման համար։ Մինչև այս օրենքի կյանքի կոչելը կառավարությունն այսօր Մաքուր Հայաստանի գործողությունների ծրագիրը ընդունեց, երբ որտեղ որքան աղբաման կտեղադրվի, որ աղբավայրը կփակվի, որը կընդլայնվի, ժամկետները կսահմանեն ու գործի կանցնեն։ Հաջորդ տարի 10,000 աղբաման պետք է գնեն։ Ամենակարևոր ծրագիրը, Դավիթ Լոքյանն ասում է, դաստիարակությունն է։ Մեր թիվ 1 խնդիրը դառնալու է դա, ինչպես մտցնել մշակույթը, բնությունը պահպանելու, մեր շրջակայքը մաքուր պահելու։ Գիտեք, նույնիսկ եթե աղբաման էլ չկա, ես կարող եմ այդ դատարկ շիշը պահել մեքենայում, երբ որ աղբաման կունենամ, այսինքն սա բացատրություն չի։ Թե ինչպես պետք է տրանսպորտը համայնքից հասնի շրջկենտրոն, այնտեղից էլ Երևան, առաջիկայում հայտնի կդառնա։ Տեխնիկական առաջադրանքը գործադիրը տվեց, գիտեն ինչպես մրցույթ հայտարարել, վերահսկողություն ապահովել։ Նախատեսում ենք ուղևորահոսքերը, որտեղ ինչ ուղևորահոսքեր են լինելու, դրան համապատասխան կազմվելու է չվացուցակ եւ ավտոբուսների մեծությունն է ընտրվելու, որ ժամին ինչ մեծության ավտոբուսներ, որ այդ ուղևորահոսքը ապահովի։ Տրանսպորտային ընկերությունների հետ խոսել եք։ Հայաստանի տրանսպորտային ընկերություններում գործող տրանսպորտային ընկերությունների հետ խոսել ենք։ Մրցույթը բաց է լինելու անգամ դրսի օպերատորների համար։
Տեղական ինքնակառավարման խնդիրները Հայաստանում այս թեմայով տնտեսական լրագրողների ակումբն ու Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղը համատեղ Գյումրիում անցկացրել են կոնֆերանս։ Տարածքային զարգացման ռազմավարական մոտեցումների ու համայնքների խոշորացման ֆինանսատնտեսական եւ հոգեբանական հետևանքների մասին խոսել են Հայաստանի տարածքային կառավարման ու զարգացման փոխնախարար Վաչե Տերտերյանը, Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանը, ոլորտի այլ պատասխանատուներ։ Այսուհետ Եվրամիության կողմից իրականացվող բյուջետային ներդրումները կունենան տարածքային շեշտադրում, ասում է տարածքային կառավարման ու զարգացման փոխնախարար Վաչե Տերտերյանն ու մանրամասնում, որ համայնքների համաչափ զարգացմանն ուղղված միջոցառումներ են նախատեսվում, սկսած տեխնիկական նորամուծություններից վերջացրած բիզնես ոլորտի խթանումով։ Ենթադրենք Շիրակի մարզը կստանա ոլորտային կամ ասենք թե թեմատիկ ծրագրերի շրջանակներում իրեն հասանելի ինտենսիվությամբ այդ ծրագրերը այստեղ կիրականացվեն, որպեսզի նրա եւ ասենք թե մյուս մարզերի միջև խզումները հնարավորինս չեզոքացվեն կամ ասենք թե ավելի համաչափացվեն, հավասարաչափացվեն։ Փոփոխությունները կլինեն տեղական ինքնակառավարման համակարգում, փոփոխություններ դեպի ապակենտրոնացված ու մասնակցային կառավարում։ Փոխնախարարը մատնանշում է համայնքների խոշորացման գործընթացը, որի ռազմավարությունը մշակվել է ոչ միայն պետական գերատեսչությունների, այլև տեղի իշխանությունների ներկայացուցիչների կողմից։ Արդեն իսկ ռազմավարությունը իրականացնելիս մարզպետարանը այդ թիմը նկատի ունեմ, ինքը նաև գործնական իրականացման ֆազայում կտեսնի այն դժվարությունները, որոնք որ ռազմավարությունում արկա են, միգուցե ասենք ինչ որ թերություններ, բաց թողումներ, միգուցե ավելի կոնկրետ նկարագրությունների անհրաժեշտություն եւ շանս կունենա դրանք ուղղել։ Այսօր ցավոք սրտի մենք համակներ ունենք, որոնք փոքր են, թույլ են, բյուջե չունեն։ Այսքան հավաքների հավաքած սեփական եկամուտը բավարարում չի բավարարում նույնիսկ աշխատավարձ տալու համար։ Լավ։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք համայնքները որոշակի տրամաբանությամբ պետք է խոշորացվեն։ Ղեկավարումը պետք է խոշորացվի, խոսքը չի գնում գյուղերը մեխանիկորեն բերել մարդկանց իրար հետ կպցնել, որպեսզի կարողանանք համայնքի կառավարման օպտիմալացում իրականացնենք, որպեսզի կարողանանք միջոցներ ազատենք, որպեսզի մարդիկ ներդրումներ կատարվեն համայնքներում, որտեղ տասնամյակներ ներդրումներ չեն եղել։ Համայնքների խոշորացմամբ հզորացնել այդ համայնքներն ու առավել մեծ թվով լիազորություններ հանձնել դրանց ղեկավարներին, գտնում է Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանն ու նշում, որ հարկավոր է զարգացնել ոչ միայն տեղական ինքնակառավարման համակարգն, այլև Ավագանու ինստիտուտը, որպես հակակշիռ ուժ։ Որպեսզի գյուղին վերաբերվող, համայնքին վերաբերվող որոշումները ընդունվեն ժողովրդավարական եղանակով։ Լավ, համայնքի ղեկավարը գա, քննարկի, ավականին համաձայնի, չհամաձայնի, մեծ համայնքների դեպքում ավականու նիստերը հեռարձակվեն, որ բոլոր ամբողջ բնակչությունը կարողանա մասնակցի։ Թե ինչին են միտված երկրում կատարվելիք բարեփոխումները, տիպիկ եվրոպական մտածելակերպով Շիրակի մարզի ներկայացուցիչներին է բացատրում Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Թոմաս Շրապելը։ Մեկ բառով ասած, հանուն ժողովրդավարության։ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հանձնարարականը հանդիսանում է ժողովրդավարության եւ ժողովրդավարական նաեւ հաստատությունների զարգացմանը աջակցելը եւ այսօր այս սեմինարը, որը այստեղ է իրականացվում, որի թեման հանդիսանում է նաեւ տեղական ինքնակառավարման մարմինների զարգացումը եւ հիմնախնդիրները, կարեւորում ենք հենց ժողովրդավարության զարգացման այդ հարցի շուրջ քննարկումներ կազմակերպելու միջոցառումների հենց կոնտեքստում, ենթատեքստում։ Ծրագիրն իրականացնողներն ու մասնակիցները հուլիսի 21-ին կհանդիպեն նաև խոշորացվող համայնքների բնակիչների հետ, տեղում ծանոթանալու առկա իրավիճակին։ Հանդիպումներ են նախատեսված Շիրակի մարզի Սարապատ, Ազատան, Ախուրյան համայնքներում։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Ռեսուրսների ճիշտ բաշխում ու արդյունավետ կառավարում Շիրակի մարզի 2017-2025 թվականների զարգացման ռազմավարության նպատակներից մեկը մարզի մրցունակության բարձրացումն ու տնտեսության դիվերսիֆիկացումն է։ Ըստ նախնական հաշվարկների 2025 թվականին մարզում մեկ շնչի հաշվով համախառն ներքին արդյունքը կգերազանցի միջին հանրապետական ցուցանիշի 60%-ը։ Մինչ այդ մարզի ամբողջ տարածքը կկառավարվի խոշորացված 11-ից 15 համայնքապետարաններով 2016-ի 79-ի փոխարեն։ Ռազմավարական փաստաթղթում շեշտադրված է նաև համաչափության բարձր մակարդակի և տնտեսական աճի ապահովումը։
Ռազմավարական փաստաթուղթ, որը պետք է ցույց տա մարզի զարգացման նպատակները, տեսլականն ու չափորոշիչները, հուլիսի 6-ի կառավարության նիստում գործադիրն ընդունեց Հանրապետության մարզերի 2017-ից 2025 թվականների զարգացման ռազմավարությունը։ Հստակ առանձնացվել են Շիրակի առավելությունները, մատնանշվել թերությունները, զարգացման տանող ուղիները։ Մարզպետ Արթուր Խաչատրյանը շեշտում է, որ ռազմավարական փաստաթուղթն էականորեն տարբերվում է մինչ այս գործող սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրից։ Ռազմավարությունը բացի այն, որ նկար տալիս է մարզի ռազմավարությունը, իսկ պետական ռազմավարության դեպքում պետության իրավիճակի նկարագրությունը, սրանով արդեն նմանությունը սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի հետ վերանում է, որովհետև այնտեղ մենք ասում ենք ծրագիր չենք տեսնում, այստեղ ասում ենք ռազմավարություն, գոնե տեսնում ենք ռազմավարություն, գործողությունների ծրագիր, միջոցառումներ եւ ակնկալվող արդյունքներ։ Ռազմավարությունը շատ կարևոր է նրանով, որ ինքը թույլ է տալիս այսինքն սեղանի վրա փռել, ասել, թե մենք մարզում ինչ ունենք, որոնք են մեր մարզի մրցակցային կամ ռազմավարական առավելությունները եւ ինչը կարող է դառնալ մեր մարզի զարգացման խթանը։ Ռազմավարական փաստաթղթի գերակայություններից մեկը փոքր ու միջին արդյունաբերական կազմակերպությունների գործունեության խրախուսումն ու աջակցությունն է, առանձնացված է զբոսաշրջության զարգացումը։ Շիրակը հարուստ է պատմամշակութային հուշարձաններով, խելացի գործերու դեպքում մարզը տուրիստական հզոր կենտրոն կարող է դառնալ։ Շիրակին ճանաչում կբերի նաև ՏՏ ոլորտը։ Հաջորդ ուղղվածությունը գյուղատնտեսությունն է, կան ռեսուրսներ, բայց չկան անհրաժեշտ միջոցներ։ Խոսքը գյուղտեխնիկայի բացակայության մասին է։ Շատ համայնքներ ուզում են narodների բարելավման, ուրեմն ծրագիր իրականացնել խմելու ջրի ցանցի, դա վերաբերում է ուրեմն գյուղատնտեսական նշանակության կենդանիների, բայց նաև համայնքներ կան, որ ցանկացել են այդ բաղադրիչով նաև նոր գյուղատնտեսական տեխնիկա ձեռք բերել, եթե չեմ սխալվում, դրանք թվով 12-ն են։ Մարզի համար կարևոր նշանակություն ունի Բավրայում կառուցված հնդկացորենի վերամշակման գործարանը։ Նոր հատիկ պիտակով արտադրանքը շուկայում բարձր որակ ու ցածր գին կթելադրի։ Գործարանի արտադրական ծավալները նախատեսվում է հասցնել տարեկան մինչև 9000 տոննայի։ Շիրակի, Լոռու եւ Արագածոտնի մարզերի շուրջ 430 ֆերմերային տնտեսություն միավորվել են կոոպերատիվներում, որոնց թիվը կավելանա արտադրական ծավալների աճին զուգընթաց։ Մեծամասշտաբ ծրագրերից է կապսի ջրամբարի կառուցումը։ Այն հնարավորություն կտա ռոռոկելի տարածքներն ավելացնել 5000 հեկտարով։ Ջրամբարի պատվարային հանգույցում առաջին փուլով նախատեսվում է 25 միլիոն խորանարդ մետր ծավալի ջուր կուտակել։ Երկրորդ փուլով ջրամբարի տարողությունը կլինի 60 միլիոն խորանարդ մետր եւ ինքնահոս խողովակաշարը կհասցվի մինչեւ Թալինի տարածաշրջան։ Շիրակի սպառնալիքների ցանկում են միգրացիան ու աղքատությունը։ 2015 թվականի տվյալների համաձայն Շիրակի մարզն ամենաաղքատն է հանրապետությունում 45.3% ցուցանիշով։ Ծայրահեղ աղքատության մակարդակը Շիրակի մարզում, եթե համատում ենք 15-12 թվականների համեմատ, նվազել է 1.6%-ով, կետով, որը բարձր է հանրապետական միջին ցուցանիշից 1.9 կետի չափով։ Որպես թույլ կողմ կարող ենք նշել տնական ռեսուրսների կառավարման արդյունավետության ոչ բավարար մակարդակ, արտագաղթի եւ ծնելիության ցածր մակարդակ, շարունակական ժողովրդական բացասական միտումներ, հատկապես արտագաղթ։ Չլինեն ֆինանսական միջոցներ, չի լինի նաև տեղաշարժ։ Շիրակի մարզպետն ասում է, փաստաթուղթն աշխատանքային կդառնա, իսկ դրա համար առաջին հերթին հարկավոր է ստեղծել հիմնադրամներ։ Գումարներ գտնելու լավագույն ճանապարհն է։ Նազիլ Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Հանրապետության նախագահի հետ աշխատանքային հանդիպման ժամանակ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը զեկուցել է նախագահի հանձնարարականների կատարման ընթացքը, այդ թվում անդրադառնալով սոցիալական պաշտպանության ոլորտում իրականացված աշխատանքներին և ոլորտում ակնկալվող համակարգային փոփոխություններին։ Կենսաթոշակների, նպաստների և դրամական այլ վճարների ոլորտում իրականացված աշխատանքներից է սոցիալ նախարարը սկսում զեկույցը, ընդգծում է հատկապես կենսաթոշակառուների տվյալների ճշտման, առանձին կատեգորիաների զինծառայողներին և նրանց ընտանիքների անդամներին տրվող գումարների բարձրացման ուղղությամբ կատարված աշխատանքները։ Ծախսերի հասցեականությունը բարձրացնելու նպատակով վերանայվել են ժամանակավոր անաշխատունակության հղիության և ծննդաբերության նպաստների նշանակման պայմաններն ու կարգը։ Նախագահին ներկայացվել է նաև ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղությամբ ծրագրի մշակման ընթացքը։ Առաջիկայում նախատեսվում է ռազմավարության մշակում ավելի երկարաժամկետ հեռանկարի համար 2018 մինչև 2040 թվականների ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղությամբ իրականացվելիք
ինստիտուցիոնալ հիմքերի ստեղծման եւ նաեւ նոր ծրագրերի ներդրման ուղղությամբ Արմատապես վերանայվում են ընտանիքի անապահովության գնահատման եւ սոցիալական աջակցության տրամադրման մեթոդաբանությունն ու մոտեցումները։ Նախարարը խոսում է բժշկասոցիալական փորձաքննության ոլորտում ձևավորվող նոր համակարգից։ Այն հաշմանդամության սահմանումը նախատեսում է փաստաթղթային փորձաքննության եղանակով։ Երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող բարեփոխումները եւս էական են։ Մասնավորապես նաեւ նախատեսվում է մեր համակարգում գործող երեխաների պաշտպանության շուրջօրյա խնամքի հաստատությունների վերակազմակերպումներ, որոնց շրջանակներում մանրամասն հաշվի առնվելու յուրաքանչյուր ընտանիքի կարիքը եւ հատկապես սոցիալական պատճառով բացառապես երեխայի խնամքը հաստատությունում ուղղակի կանխարգելելը։ Ներկայում հիմնովին փոփոխության է ենթարկվում աշխատանքային օրենսգիրքը, աշխատանքներ են տարվում ոլորտի ծրագրերի հասցեականությունն ու արդյունավետությունը բարձրացնելու նպատակով, ինչպես նաև տարածքներում ծառայությունների մատուցման որակը բարձրացնելու համար տեղերում ձևավորվում են միասնական ընդունարաններ։ Հանրապետության նախագահան հանձնարարեց այս աշխատանքները զուգակցել նաև խոշորացվող համայնքների համար ձևավորվող ընդունարանների ձևավորման աշխատանքների հետ, որպեսզի մենք կարողանանք համայնքներում բնակչությանը մատուցվող սոցիալական ծառայությունների որակը եւ արդյունավետությունը բարձրացնենք։ Աննա Գրիգորյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։ Մահվան ելքով վթար Շիրակի մարզում այսօր հուլիսի 20-ին ժամը 12:40-ին Վանաձոր Գյումրի ավտոճանապարհի 36-րդ կիլոմետրին միմյանց են բախվել Opel եւ Mercedes մակնիշների ավտոմեքենաները։ Շիրակի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնն ահազանգ է ստացել, որ Շիրակ գերեզմանատան մոտ վթար է տեղի ունեցել, մեքենաներից մեկում կա արգելափակված քաղաքացի։ Դեպքի վայր է մեկնել մեկ մարտական հաշվարկ, տեղում պարզվել է, որ Opel-ի ուղևորը մահացած է, իսկ երկու վարորդն ու եւս 4 քաղաքացի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել։ Կատարվածի հանգամանքները պարզում են իրավապահները։ Գյումրու թիվ 48 փրկարարական ջոկատից մեկ փրկարարական մարտական հաշվարկ մեկնել է դեպքի վայր, 13:06-ին դեպքի վայր հասնելով նկատել ենք, որ դեպքի վայրից երկու շտապ օգնության տրանսպորտային միջոցներով հիվանդանոց տեղափոխված անձիկ կան, վթարի հետևանքով մարմնական վնասված ստացած անձիկ տեղափոխվում են։ Իսկ արգելափակված անձը տեղում կատարվել է տեխնիկական միջոցների օգտագործմամբ, տեղում կատարվել է կտրման աշխատանքներ, կտրվել են Opel մակնիշի ավտոմեքենան եւ դուրսաբերվել մոտ 60 տարեկան կնոջ դին։ Opel մակնիշի ավտոմեքենայի ուղևորը մահացել է, երկու վարորդները եւ 4 ուղևորներ տեղափոխվել են հիվանդանոց։ Հուլիսի 20-ին ժամը 4-ի սահմաններում ռելաքս գիշերային ակումբի մոտից կտրած ծակած վնասվածքներով քաղաքացի է տեղափոխվել Գյումրի բժշկական կենտրոն։ Օրվա ընթացքում պարզվել է, որ տուժածը 34-ամյա Արտակ Դիլանյանն է։ Նա արդիկ քրեակատարողականի բաց ուղիչ հիմնարկի դատապարտյալ է։ Այս մասին այսօր լրատվականին հայտնել է Շիրակի մարզի դատախազը։ Կարեն Գաբրիելյանը հավելել է, որ տուժածը դեռ ցուցմունք չի տվել առողջական վիճակից ելնելով։ Նա գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Օպերատիվ մարմնի տեսադաշտում կա կասկածյալ։ Շիրակի մարզի դատախազի հանձնարարականով հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետի հատկանիշներով։ Հոգեբան Ռուբեն Պողոսյանն այսօր լուսադեմին մահացել է։ Հուլիսի 17-ին տեղի ունեցած միջադեպի հետևանքով նա շտապօգնության մեքենայով ծայրահեղ ծանր վիճակով տեղափոխվել էր թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Նշենք, որ քաղաքացին հիվանդանոց էր տեղափոխվել դանակահարության հետևանքով ստացած գլխի եւ վերին վերջույթների բազմաթիվ վերքերով, առատ արյունահոսությամբ, ծանր աստիճանի հեմորագիկ շոկով։ Անմիջապես տեղափոխվել էր վիրահատարան, որտեղ դիմացնոտային եւ այլ նեղ մասնագետները ցուցաբերել էին համապատասխան բուժօգնություն։ Նշենք, որ հուլիսի 17-ին ժամը 14:45-ին հիվանդանոցից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ դեմքի կտրած վերք, բազմաթիվ վերքեր, արյունահոսություն ախտորոշման բուժօգնության է տեղափոխվել 1947 թվականին ծնված Ռուբեն Պողոսյանը։ Ոստիկանության ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ նույն օրը ժամը 14-ին Մաշտոցի Պողոտայի 40 շենքում գործող հոգեբանական կենտրոնում 1983 թվականին ծնված Հրանթն թուղթ կտրելու դանակով հարվածներ է հասցրել Ռուբեն Պողոսյանի դեմքին եւ գլխին, պատճառելով վնասվածքներ։
Շարունակում ենք թողարկումը։ Բաքվի ծանր հանցագործությունների դատարանը բլոգեր Ալեքսանդր Լապշինին դատապարտել է 3 տարվա ազատազրկման, հայտնում է 10-ը։ Ինչպես նշված է դատավճռում, Ալեքսանդր Լապշինը մեղավոր է ճանաչվել 318-ի 2 հոդվածով, որը նախատեսում է պատիժ հանցավոր խմբի կազմում Ադրբեջանի պետական սահմանները անօրինական հատելու համար։ Նա պատիժը կրելու է ընդհանուր ռեժիմի գաղութում։ Ավելի վաղ հաղորդվել է, որ դատախազը խնդրել է Լապշինի նկատմամբ սահմանել պատիժ 6.5 տարվա ազատազրկման տեսքով։ Ռուսաստանի, Իսրայելի եւ Ուկրաինայի քաղաքացի հանդիսացող բլոգեր Ալեքսանդր Լապշինը ձերբակալվել է Մինսկում 2016 թվականի դեկտեմբերի 15-ին Ադրբեջանի դիմումի համաձայն եւ արտահանձնվել Բաքվին 2017 թվականի փետրվարի 7-ին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը անդրադառնալով բլոգերի արտահանձմանը հայտարարել էր, որ Ալեքսանդր Լապշինի հետապնդումը, Ադրբեջան նրա արտահանձնումը, խոսքի ազատության եւ ազատ տեղաշարժի, մարդու հիմնարար իրավունքների կոպտագույն ոտնահարում է, որը կրկին անգամ ցույց է դնում բռնապետության եւ ժողովրդավարության միջև առկա խորն անդունդը։ Գերմանիայի արդարադատության նախարարն այսօր կոչ է արել ավելի խիստ դիվանագիտական քայլեր ձեռնարկել Թուրքիայի նկատմամբ 6 իրավապաշտպանի, այդ թվում Գերմանիայի մի քաղաքացու ձերբակալությանն ի պատասխան։ Գերմանացի պաշտոնյաները չեն բացառում, որ Եվրամիությունը կարող է սառեցնել ֆինանսական օգնությունը Թուրքիային մարդու իրավունքները կոպտորեն ոտնահարելու համար։ Միջազգային դրահոսին հետևեք տեսաշարով։ Խոշոր վթար Ռուսաստանում Կուրսկում 6 մարդ է մահացել, նրանցից 5 երեխա, 8 հոգի հոսպիտալացվել է։ Վթարը տեղի է ունեցել Շետինկա գյուղի մոտ։ Պեժոն անթույլատրելի տեղից շրջադարձ է կատարել բախվել Volkswagen-ին։ Սեսնա միաշարժիչ օդանավը չնախատեսված վայրեջք է կատարել ԱՄՆ Նյու Յորք նահանգի ավտոմայրուղիներից մեկի վրա։ Թռիչքի ժամանակ օդաչուն անսարքություն է նկատել ու արտակարգ վայրեջք կատարելու որոշում կայացրել։ Ինքնաթիռում օդաչուից բացի եղել է 1 ուղևոր։ Միջադեպի հետևանքով որևէ մեկը չի տուժել։ Արագավազորդ Չժանկ Պեյմենգը 100 մետր մրցուղում առաջ է անցել Չինաստանի օդուժի կործանիչ J10 Չենգդուից։ Մեկնարկում մարզիկը լավ առաջ է անցել ինքնաթիռից, սակայն վերջնահատվածում կործանիչը կարողացել է կրճատել տարբերությունը։ Չժանկ Պեյմենգը Չինաստանի լավագույն արագավազորդներից է։ 2015-ին նա 100 անգամ 4 էստաֆետում դարձել է աշխարհի փոխչեմպիոն։ Ամերիկյան օրենսդիրները եւ Վաշինգտոնի հայ, քուրդ եւ եզդի համայնքների ներկայացուցիչները բողոքի ցույցի են դուրս եկել Միացյալ Նահանգներում Թուրքիայի դեսպանի նստավայրի առջև։ Ցույցին միացած կոնգրեսականների խոսքով Թուրքիայի նախագահը փորձել է իր երկրի ներսում հալածանքների եւ ճնշումների գործելավոճը տարածել նաեւ ամերիկյան հողի վրա։ Մենք չենք լռելու։ Այս կարգախոսի տակ անցավ հայ, քուրդ եւ եզդի համայնքների ցույցը Թուրքիայի դեսպանի նստավայրի առջև։ Ցույցն անցնում էր ի բողոք մայիսի 16-ին հենց այստեղ տեղի ունեցած միջադեպի, որի ընթացքում ԱՄՆ-ում գտնվող Թուրքիայի նախագահ Էրդողանի թիկնապահները ծեծի էին ենթարկել Էրդողանի դեմ ցույցի դուրս եկած ամերիկացիների։ Մենք խորապես վիրավորված ենք, որ նա իր ավազակների հետ միասին միջամտեց խաղաղ ցույցին։ Կոնգրեսական Ջոն Սարբանեսի խոսքով նա երբեք չէր պատկերացնի, որ նման բան հնարավոր է ամերիկյան հողում։ Դա ցույց է տալիս, թե որքան խորն էր արմատավորված Թուրքիային բռնությունը, ագրեսիան եւ միապետությունը։ Չնայած շոկ եւ խոնավ եղանակին, ԱՄՆ-ում Թուրքիայի դեսպանի նստավայրի առջև բողոքելու դուրս էին եկել ազգությամբ հայ, քուրդ եւ եզդի տասնյակ ամերիկացիներ։ Մայիսի 16-ի միջադեպը տեսագրած Վաշինգտոնում Հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանի խոսքով ցույցը սկզբունքային հարց է։ Մենք խոսենք այսօր, որ Թուրքիան ասենք, որ իրավունք չունի մերժել ամերիկացիների իրավունքները։ Համբարյանի կարծիքով տարիներ շարունակ Թուրքիան փորձել է ազդել Միացյալ Նահանգների քաղաքականության վրա, հայոց ցեղասպանության ճանաչումը կանխարգելելու նպատակով, իսկ տեղի ունեցած միջադեպն այդ քաղաքականության գագաթնակետը դարձավ։ Ամերիկայի ձայնը մեկնաբանություններ էր խնդրել նաև Թուրքիայի դեսպանությունից, սակայն տեսանյութի հրապարակման պահին պատասխան դեռևս չէր ստացել։ Ցույցին միացած կոնգրեսականների խոսքով Թուրքիայի նախագահը փորձեց իր երկրի ներսում հալածանքների եւ ճնշումների գործելավոճը տարածել նաեւ ամերիկյան հողի վրա։ Փողոցի այն կողմից նա ուղարկեց իր ավազակներին, որպեսզի ծեծի ենթարկեն բողոքի իրենց իրավունքից օգտվող մի խումբ ամերիկացիների։
Ազդեցիկ կոնգրեսական Դեյնա Ռորաբահերի խոսքով Միացյալ Նահանգների ժողովրդից ներում ստանալու համար Էրդողանը պետք է ամերիկյան դատարանին հանձնի ծեծի մասնակցած անձնական թիկնապահներին։ Մինչև ներողություն չխնդրի Ամերիկայի ժողովրդից այն բանի համար, որ իր ավազակները ծեծի են ենթարկել Ամերիկայի քաղաքացիների, Էրդողանին Միացյալ Նահանգներում ոչ ոք չի սպասում։ Բողոքի ցույցի մասնակիցներից մի քանիսը դեսպանի նստավայրի առջև էին եկել սաղավարտներով, հիշեցնելով Թուրքիայում ցուցարարների նկատմամբ բռնություններ գործադրելու մասին։ Նախկին դատավոր, իսկ այժմ կոնգրեսական Թեդ Փոն նշեց, որ եկել է հիշեցնելու բոլորին, որ ամերիկյան հողն ազատ հող է։ Միայն այն միտքը, որ արտերկրյա բռնակալ կարող է Միացյալ Նահանգներ գալ եւ հենց այնտեղից իր մարդկանց ուղարկել ամերիկացիներին ամերիկյան հողում ծեծի ենթարկելու, ինքնին անհեթեթ է։ Նշենք, որ ԱՄՆ-ի կոնգրեսը պաշտոնապես դատապարտել էր միջադեպը եւ արգելել Թուրքիային որոշ զինատեսակների վաճառքը։ Միացյալ Նահանգները նաեւ պաշտոնապես մեղադրանք է ներկայացրել Թուրքիայի նախագահի անվտանգության ծառայության մի շարք աշխատակիցների։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, այսօրը շարունակում է հետևել իրադարձությունների զարգացմանը, հետևեք նաև դուք այցելելով 3w.cy.am ինտերնետային կայք, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։